Շնորհակալություն։ Նաիրա Բադալյան Արմինֆո, գալով սուպեր վարչապետության, պարոն վարչապետ, դուք հղում անելով նախկինների փորձին, ասեցիք, որ նրանք տարբեր լծակներ օգտագործելով չարաշահումներով հաստեղծեցին համակարգ և իրենց սեփական նպատակների համար էին ծառայեցնում։ Խոսելով ձեր մասին, դուք ասեցիք, որ խիստ հետևողական եք լինելու, որպես նույնիսկ ձեր հարազատները, եթե որևէ ձեռք սխալվեն, խիստ պատժվեն։ Բայց ամեն դեպքում մենք գիտենք, որ մարդիկ ունեն թույլ կողմեր, խոցելի կողմեր, որ կարող են օգտագործել։ Եվ ինչ երաշխիք, որ ձեր հաջորդը հա նման քաղաքականությամբ առաջնորդվի, և արդյոք ճիշտ չեք համարում, որպեսզի ստեղծվեն հատուկ ինստիտուտներ, որ կվերահսկեն այդ պրոցեսը, որպեսզի մենք չապավինենք մարդկանց որակական հատկանիշներին։ Իհարկե ճիշտ եմ համարում, և առաջին կարևոր ինստիտուտներից մեկը հենց ժողովրդավարությունն է, ընտրությունների ազատությունը, որպեսզի եթե օրինակ որևէ պաշտոնյա ձեր ասած չափանիշներին չի համապատասխանի, ժողովուրդը նրան ընտրություններով իշխանությունից հեռացնելու հնարավորություն ունենա։ Հաջորդը ընդդիմությունն է, ընդդիմադիր գործունեության ազատությունը, հաջորդը թափանցիկությունը։ Տեսեք, երբ որ ասում ենք, որ Հայաստանը մասամբ ազատ երկրից համացանցի դարձել է ազատ երկիր, դա հանրային վերահսկողության լծակա չէ։ Հա ոչինչ, պարզ է, որ իշխանության մասին միշտ էլ բոլոր երկրներում են, ընդդիմության մասին երբեմն միշտ չի, որ ամեն ինչ գրված համապատասխանում է իրականությանը, բայց նաև բազմաթիվ այդ մթնոլորտը որոշակի պայմաններում նաև ապահովում է, զսպած ապահում իշխանությանը, դա էլ է ինստիտուտ, քաղաքացիական հասարակությունն է ինստիտուտ, ազատ մամուլն է ինստիտուտ, հասարակական կազմակերպություններն են ինստիտուտ։ Իհարկե, բոլոր ինստիտուտները կարևոր են, և բազմից եմ ասել, և միշտ էլ նշում եմ, որ այսօր Հայաստանում ժողովրդավարությունը ինստիտուցիոնալ կերպով ուժեղանալու, ինստիտուցիոնալ երաշխիքներ ունենալու անհրաժեշտություն ունի, և դա մտնում է մեր առաջնահերթությունների մեջ։ Մենք հիմա այդ թվում անցումային արդարադատությունը, անկախ դատական համակարգը, անկախ հակակոռուպցիոն մարմնի ձևավորումը, այդ ամեն ինչը իհարկե հարցեր են, որ պետք է ծառայեն ձեր ասած նպատակի։ Պարոն վարչապետ, եւ խոսելով հաշվետվողականության մասին, դուք նշեցիք, որ հիմա կառավարությունը հաշվետու է ազարության առջև, հա, սոցիալական ցանցերով են շփվում, հարց ու պատասխան կապը կա, այդ ինչպես եք կարծում, հիմա բավարար մակարդակի վրա է կառավարության հաշվետվողականության մակարդակը, թե կան ինչ-որ բացեր որոշ ոլորտներին, որ կարելի է ուղղել, եւ դատելով ժողովրդի ֆիդբեքից, այն ինչպես է գտնում ժողովրդը, ոնց է արձագանքում այդ բարեփոխումներին, և ինչպես է գնահատում այդ հաշվետվողականության մակարդակը։ Դե հաշվետվողականություն երբեք շատ չի լինում, իհարկե մենք այսօր խնդիրներ ունենք այդ առումով, և պետք է աշխատենք իրար հետ դա առավել բարձր մակարդակի հասցնելու համար, այդ թվում և թվայնացումը, տեխնոլոգիաների զարգացումը պետք է նպաստեն այդ խնդրին։ Ինչ վերաբերում է ժողովրդի վերաբերմունքին, գիտեք, այստեղ էլ կա մի նյուանս, որ իմ կարծիքով շատերը այդքան էլ ճիշտ չեն գնահատում, որովհետև ժողովուրդը ինչպես և բնական է, միշտ չի և ամեն ինչում չի, որ գոհ է կառավարության աշխատանքից, դա կապ չունի վստահության հետ։ Որտեւ ասենք ժողովուրդը մեր ընտանիքում, ընտանիքներում, չէ, միշտ չի, որ գոհենք իրարից, չէ, իրար կոնկրետ քայլերից, բայց դա չի նշանակում, որ մենք վստահությունը կորցնում ենք, կամ վստահության խնդիր է։ վստահության խնդիրը ուրիշ հարց է, և ամենօրյա աշխատանքի հետ կապված քննադատությունը, կառավարության ամենօրյա աշխատանքից ես էլ գոհ չեմ, նախարարներն էլ գոհ չեն, ոչ մեկն էլ գոհ չի, և դա կարծում եմ, որ բնական է, որ մենք մեր աշխատանքից պետք է գոհ չլինենք, պետք է աշխատենք ավելի լավ աշխատել։ Ժողովուրդը այսօր գիտի, որ ինքն է իշխանության տերը, և ժողովուրդը գիտի, որ այո, կա կառավարություն, այդ կառավարությունը պետք է աշխատի, աշխատելու շանս ունենա, և այն պահին, երբ որ ինքը կհամարի, որ այս կառավարությունը սպառել է իրեն, ինքը կունենա հնարավորություն փոխել, ուրիշ կառավարություն բերել, այսը կարևոր է, և սա բացարձակ առնչություն չունի վստահության թեմայի հետ։ Պարոն Փաշինյան, այստեղ գործընկերները սուղակի խնդրեցին ճանապարհային շինարարության մասին հարց գնաց,
ուզում են ճշտել հիսիս հարավի մասով, կա գնահատական, ինչքանով է տնտեսապես հիմնավորված այդ շինարարությունը, որտեղ վերջերս կասկածները ին հնչում այդ առումով։ Հյուս Սարավի հետ կապված մենք ունենք նաև քրեական գործ, այնտեղ բազմաթիվ խնդիրներ կան։ Նոր բացահայտումներ կան։ Նոր բացահայտումներ, դե բացահայտումների շղթա կա, ուղղակի իրապահների բացատրությունն այն է, որ այդտեղ ծավալը այնքան մեծ է, որ պետքա այդ գործը պետքա պատշաճ ձևով քննվի։ Ինչ վերաբերում է Հյուս Սարավին, Հյուսի Սարավի էֆեկտիվությունը միանշանակ պետքա փնտրել տարածաշրջանային ինտեգրացիայի համատեքստում։ Եվ մենք հիմա նաև այդ ուղղությամբ աշխատում ենք մեր միջազգային գործընկերների հետ, որպեսզի կարողանանք Հյուսիս Հարավը այնպիսի բովանդակությամբ օժտել, որ ինքը իսկապես տնտեսապես արդարացված լինի, իսկ դա կարող է լինել այն պարագայում, եթե մենք իրեն դիտենք տարածաշրջանային և միջազգային տնտեսական ինտեգրացիայի և համագործակցության համար։ Այդ կոնտեքստում ինչքանով է հիմնավորված չունենալով տնտեսական հիմնավորվածության գնահատական շարունակել է ծրագրերը։ Դե բայց դե հիմա այդ ծրագրեր կան, որոնք ընթացքի մեջ են, պայմանագրեր են կնքված, վարկեր են վերցված, մրցույթներ են հայտարարված, այդ մրցույթով հաղթող ընկերություններ կան, որոնք կապալառու են, որոնց նկատմամբ Հայաստանի կառավարությունը պարտավորություններ է ստանձնել և այդպես շարունակ։ Այդ պրոցեսները տեսեք, հիմա այդ պրոցեսները տեսեք, նույն տարբեր խնդիրներ են, չէ, որ այնպես չի, որ ենթադրենք վարչապետը ասում է, որ այսպես լինի և ինքը ավտոմատ իրականությունը փոխվում է, դրանք որոշակի գործընթացներ են, երբեմն դիմադրություններ են լինում, երբեմն օրենսդրական պրոբլեմներ են լինում, երբեմն գործոն, այստեղ ամենակարևոր ինչքանով է կառավարությունը և վարչապետը հետևողական այդ հարցերի լուծման գործում։ Որտեվ այսպես ոչ մի հարց չի լուծվի, բայց բոլոր հարցերը, որոնցով մենք կզբաղվենք, բոլոր հարցերը հերթով կլուծվեն։ Ես դրանում համոզված եմ։